Սիրելի հայրենակիցներ, հայ ժողովուրդը ճակատագրական ժամանակներ է ապրում, որը պայմանավորված է աշխարհակարգի լրջագույն ճգնաժամով, տարածաշրջանի ապակայունացմամբ, թուրք-ադրբեջանական ագրեսիայով ու նորանոր սպառնալիքներով, 44-օրյա պատերազմի անվտանգային, հումանիտար, սոցիալ-տնտեսական և հոգեբանական ծանր հետևանքներով, ներքաղաքական ու ներազգային պարակտման աճող տեմպով ու բազմաթիվ այլ մարտահրավերներով։ Այս պայմաններում որոշել եմ ժողովրդին ուղղված ուղերձով հանդես գալ, հնարավորինս բաց կերպով ներկայացնելով առկա մարտահրավերներն ու նրանց հաղթահարման իմ պատկերացումները։ Խոսքս կփորձեմ կառուցել այնպես, որպեսզի առավելագույնս պատասխանեմ նաև քաղաքացիներից նախապես հավաքագրված հարցերի գերակշիռ մասին, որոնք վերաբերում են առաջնահերթերուն անվտանգության ու արտաքին քաղաքականությանը։ Իսկ մնացած հարցերին նախագահի աշխատակազմի կողմից առաջիկա օրերին կտրվեն հասցեական պատասխաններ, ի դեպ մոտ 150 հարց։ Անվտանգություն. Ոչ միայն Արցախի Հանրապետությունը, այլև Հայաստանի Հանրապետությունն ունի և կարճաժամկետ, և երկարաժամկետ անվտանգության ապահովման խնդիր, որը մեր օրյա գլխավոր մարտահրավերն է։ Պետք է անկեղծորեն խոստովանենք, որ հայոց պետականությունը կանգնած է նոր ու աղետալի պատերազմի շեմին, որը կարող է ոչ պակաս ծանր հետևանքների հանգեցնել, քան 44-օրյա պատերազմը։ Եվ այդ վտանգի կանխումը կամ կառավարումը պետք է տեղի ունենա և անվտանգային, և քաղաքական գործիքակազմերով։ Խորի մշտակցությունս եմ հայտում սեպտեմբերի 13-ին, 14-ին Հայաստանի Հանրապետության հանդեպ ադրբեջանական ագրեսիայի հետևանքով զոհված բոլոր հայրորդիների ընտանիքներին, թող այլևս նոր զոհողությունների կարիքը չլինի։ Հաշվի առնելով վերահաս աղետի վտանգը, համոզված եմ, որ միակ լուծումը հատկապես Հայաստանի Հանրապետությունում բոլոր հիմնական դերակատարների ջանքերի համատեղումն է, միասնականության, անկեղծ երկխոսության ու ողջախոհության հիման վրա։ Անկախ այն բանից, թե ինչ գործիքակազմով հնարավոր կլինի կանխել աղետը, միևնույն է, նշածս համախմբումը պետք է տեղի ունենա, որպեսզի կարողանանք պատվով թոթափել այս ծանր ու վճռական մարտահրավերը։ Իշխանությունները, այո, միշտ էլ առաջնահերթ պատասխանատուն են իրավիճակի համար, սակայն այսօր բոլորիս վրա ծանր պատասխանատվություն կա ընկած, քանի որ կանգնած ենք պետականությանը սպառնացող վտանգների առաջ, որի պատճառներից է նաև ներքին անհամերաշխությունը։ Մեր միջազգային գործընկերներն ու ընդհանրապես միջազգային հանրությունը կարող են միայն լրացուցիչ գործիքակազմեր ապահովել իրենց սեփական շահերին համապատասխան, սակայն մեր սեփական խնդիրների լուծումը մեծապես հենց մեզանից է կախված։ Այժմ գալով անվտանգության երկարաժամկետ երաշխիքների վերաբերյալ հարցերին, պետք է նշել, որ ցավոք այս խիստ փխրուն աշխարհակարգի ու տարածաշրջանային ցնցումների պայմաններում ոչ ոք դեռ չի կարող մեզ տալ անվտանգային երկարաժամկետ երաշխիքներ։ Ռուսաստանի զբաղվածությամբ ու ուշադրության շեղման պայմանավորված ռուսական խաղաղապահների երաշխիքները որոշակի ճեղման են ենթարկվել, որից օգտվում է Ադրբեջանը։ Մյուս կողմից արտաքին բոլոր ճշտամական ուժերը հետևողականորեն ձեռնարկում են ռազմական ու տեղեկատվական բնույթի սադրանքներ ռուս խաղաղապահների դերակատարությունը նսեմացնելու, արցախցիների մոտ Ռուսաստանի հանդեպ անվստահությունը ձևավորելու համար։ Վստահ եմ, որ արցախցին չի տրվում նման սանդրանքների, որի վառ օրինակը Արցախում ռուս խաղաղապահների նկատմամբ ցուցաբերվող հատուկ վերաբերմունքն է։ Չնայած աշխարհում ու տարածաշրջանում տեղի ունեցող աշխարհակաղաքական վերադասավորումներին ու առկա մարտահրավերներին, այնուհանդերձ Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է ապահովել Արցախի ժողովրդի անվտանգությունը, թեև այն փխրուն և հարաբերական կայուն է։ Մենք հույս ունենք, որ հնարավոր կլինի բարձրացնել Ռուսաստանի խաղաղապահ առաքելության արդյունավետությունը և ապահովել դրա անժամկետ առկայությունը Արցախում,
որպես մեր ժողովրդի անվտանգության կարևորագույն երաշխիք, անկախ դրա ոչ լիարժեք բնույթից։ Նշված մատահրավերներով պայմանավորված, մենք ջանք ու եռան չենք խնայել ու չենք խնայելու նաև պաշտպանության սեփական համակարգը մեր հնարավորությունների սահմաններում արդիականացնելու և մեր առջև կանգնած մարտահրավերներին համապատասխանեցնելու ուղղությամբ։ Մենք ցանկանում ենք խաղաղություն ու կայունություն ոչ տարածաշրջանում, սակայն հաշվի առնելով թուրք-ադրբեջանական սպառնալիքները, իրավունք ունենք և պարտավոր ենք մտածել նաև ինքնապաշտպանական կարողությունների ու հնարավորությունների մասին։ Քաղաքացիական պաշտպանության համակարգի բարելավման ուղղությամբ ևս մեծ անելիքներ կան։ Թեև վերջին երկու տարվա ընթացքում զգալի ջանքեր ու ռեսուրսներ են ներդրվել քաղաքացիական պաշտպանության հիմնականում այնպիսի ուղղություններով, որոնք քիչ նկատելի են լայն հասարակության համար, այնուհանդերձ այն կրել է շարունակական բնույթ և առաջիկայում ավելի մեծ ուշադրություն է դարձվելու ներքին անվտանգության այդ բաղադրիչին։ Բանակցությունների միջոցով պիտի լուծվեն ոչ միայն Արցախ-Ադրբեջան, այլև Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում առկա խնդիրները, և այդ մոտեցմանը պետք է անկեղծ կողմնակից լինի նաև Ադրբեջանը, հավատարմություն ցուցաբերելով բոլոր կողմերի շահերի ու իրավունքների հարգման ու ուժի կիրառման բացառման սկզբունքներին։ Մենք պետք է հնարավորինս ջանքեր գործադրենք երկարաժամկետ խաղաղության երաշխավորման ուղղությամբ, որը հնարավորություն կտա Արցախը պահել հայկական ու թևակոխել ժողովրդագրական կայուն աճի փուլ։ Այդ նպատակին են ուղված եղել մեր բազմաթիվ գործողություններ, այդ թվում հետպատերազմյան ժամանակահատվածում արված իմ կոչը ուղղված ժողովրդին վերադառնալու և բնակվելու Արցախում։ Որքան էլ տարաբնույթ դժվարություններ ու անվտանգային ռիսկեր ծագեն, միևնույն է, Արցախը հայկական պահելու միակ ուղին Արցախում ապրելն ու արարելն է, իսկ ելորումը միջազգային ու պետական երաշխիքների ու ջանքերի Արցախում բնակվող յուրաքանչյուր անձ ևս պետք է պատրաստ լինի ստանձնելու Արցախը հայկական պահելու սուրբ գործի իր բաժին ռիսկն ու պատասխանատվությունը։ Մեր հազարավոր քույրերն ու եղբայրները այդ նպատակով զոհաբերել են իրենց ամենաթանկը։ Այդ համատեքստում կուզեին գծել, որ իմ ընտանիքը մշտապես բնակվել ու կբնակվի Արցախում, և ես կարող եմ երաշխավորել յուրաքանչյուր արցախաբնակ ընտանիքի անվտանգությունն այնքանով, որքանով երաշխավորում եմ իմ սեփական ընտանիքի անվտանգությունը։ Արցախը հայկական ապագայի երաշխավորման գործում յուրաքանչյուր անձի ու ընտանիքի վաստակի առաջնահերթ դրսևորումը հենց Արցախում ապրելն ու գործելն է, իսկ դրա գինը առերեսող դժվարություններն ու խնդիրները։ Իդեպ ոչ միայն ապրում ենք Արցախում, այլ իմ երեխաները հաճախում են Արցախի կրթական համալիրներ։ Արտաքին քաղաքականություն։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը կարգավորված չէ և դեռ պետք է կարգավորվի առաջնահերթորեն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի և դրա իրացման արդյունքների լրիվ ու անսակարկելի ճանաչման հիման վրա։ Ինքնորոշման իրավունքը Արցախի ժողովրդին տրված է ոչ միայն միջազգային իրավունքի հանրահայտ փաստաթղթերով, այլև հակամարտության կարգավորման միջազգային մանդատ ունեցող ԵԱՀԿ փաստաթղթերով։ Ավելին, 44-օրյա պատերազմի հետևանքով անհիմն ու ժամանակավրեպ են դարձել հակամարտության կարգավորման հիմքում ընկած երեք սկզբունքներից երկուսը՝ տարածքային ամբողջականությունը, ուժի և ուժի սպառնալիքի կիրառման անթույլատրելիությունը, իսկ ադրբեջանական ագրեսիան ու մարդկության դեմ ուղված հանցագործությունները անառարկելիորեն ամրապնդել են մեր ինքնորոշման իրավունքի լրիվ ճանաչման ու պաշտպանության անհրաժեշտությունը, որպես և միջազգային հանրության կողմից չիրականացված սկզբունք ու պարտավորություն և Արցախի ժողովրդի ֆիզիկական գոյության երաշխիք։ Հետևաբար, առիթն օգտագործելով, կուզեի հերթական անգամ հորդորել միջազգային հանրության դերակատարներին կատարել իրենց պարտավորությունները և ճանաչել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն ու Արցախի հանրապետության անկախությունը։ Անընդունելի ու անհիմն են փորձերը,
Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքի միջոցով ստվեր գցելու Արցախի ժողովրդի իկտորոշման իրավունքի վրա, քանի որ իրավունքը մշտապես գերակա է սկզբունքի հանդեպ։ Տվյալ պարագայում իկտորոշման իրավունքի միակ սուբյեկտը Արցախի ժողովուրդն է, որը չի դադարեցնելու իր պայքարը սեփական հայրենիքում, սեփական ճակատագիրը որոշելու և լիիրավ կերպով տունորինելու համար։ Եվ վստահ եմ, որ այդ պայքարը շարունակվելու է ողջ հայ ազգի ու մեր արժեքահեն բարեկամների անվերապահ աջակցությամբ։ Սեփական տեսակը պահպանելու համար պատմությունը թեև մեզ կանգնեցրել է արյան գնով երկու հայկական պետություն ստեղծելու հարկադրանքի առաջ, այնուհանդերձ մենք մշտապես ապրել ու հիմա էլ առաջնորդվում ենք հայկական մեկ միասնական հայրենիքի գաղափարով, որի դեպքում պետք է լիարժեք գիտակցենք միմյանց նկատմամբ մեր պատասխանատվության չափն ու նշանակությունը և անպատասխանատու վարքի հետևանքները։ Ուստի, իկտորոշման իրավունքի և մեր ազգային շահերի հիման վրա մենք շարունակում ենք ձգտել Արցախի Հանրապետության անկախության միջազգային ճանաչմանը, որը մեր ընտրած ուղին է 1991 թվականից ի վեր, որը մյուս կողմից չպետք է հարվածի տակ դնի Մայր Հայաստանի հետ ինտեգրման բարձր մակարդակը։ Այնուամենայնիվ, բոլորս պետք է ընկալենք, որ հակամարտության կարգավորման ու անկախության միջազգային ճանաչման համար անհրաժեշտ են մի շարք պայմաններ. աշխարհաքաղաքական բարինպաստ վիճակ, անվտանգային գործուն երաշխիքներ, Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականության ու ախորժակի զսպման միջազգային կամք ու վարք։ Սրանք այն նվազագույն պայմաններն են, որոնց ապահովման ուղղությամբ մենք չպետք է ջանք ու եռանդ խնայենք, իսկ դրա համար կրկին պետք է համախմբվենք Արցախ-Հայաստան սփյուռք եռամիասնությամբ։ Պետք է զինվենք համբերությամբ ու ռազմավարական պայքարով շարունակենք մեր ընտրած ճանապարհը, հստակ պահելով կարմիր գծերը։ Համոզված եմ, որ խելամիտ հետևողական ու ռազմավարական ջանքերի շնորհիվ մեր արդար նպատակն իրագործվելու է։ Այդ կարմիր գծերի պահպանման համատեքստում են մեր այն հայտարարությունները, որ մեզ համար անընդունելի են ցանկացած փաստաթուղթ, որը կարող է Արցախը դիտարկել որպես Ադրբեջանի մի մաս։ Այս առումով մենք պարբերաբար քաղաքական խորհրդակցություններ ենք անցկացնում Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ, որոնց ընթացքում ներկայացրել ու ներկայացնում ենք մեր դիրքորոշումները Արցախի ապագայի, հատկապես անվտանգության ու կարգավիճակի հետ կապված։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները քանիցս հավաստիացրել են, որ առանց մեզ հետ քննարկելու և Արցախի ժողովրդի կարծիքը հաշվի առնելու, Արցախին առնչվող որևէ փաստաթուղթ չի ստորագրվելու։ Կրկին անգամ հավաստիացնում եմ, որ մենք չենք ընդունելու Արցախի ժողովրդի շահերին հակասող որևէ փաստաթուղթ, և այդ մասին հայտարարում եմ նաև հիմա իլուր աշխարհի։ Կարևոր հարցերից մեկն էլ Ադրբեջանի հետ հարաբերություններն են այս ընթացիկ ժամանակահատվածում։ Ինչպես նշել եմ, մենք բաց ենք ադրբեջանական կողմի հետ բանակցություններով կարգավորել բոլոր հիմնախնդիրները, այդում անվտանգային, հումանիտար ու ենթակառուցվածքային բնույթի։ Մենք պետք է գիտակցենք, որ ցանկացած խնդիր, որը հնարավոր է լուծել բանակցությունների միջոցով, պետք է լուծել բանակցելով։ Այդ տրամաբանության շրջանակներում են հետպատերազմյան ժամանակահատվածում մեր պարբերաբար շփումներ ադրբեջանական կողմի հետ, անհայտ կորազների որոնման, ջրային ռեսուրսների օգտագործման, ենթակառուցվածքների վերակազմման ու կառուցման, գյուղատնտեսական աշխատանքների կազմակերպման ու այլ նպատակներով։ Եվ այդ շփումներն ամենևին կապ չունեն Արցախի կարգավիճակի հետ, նման քայլերով մենք փորձում ենք որոշակի բարենպաստ պայմաններ ապահովել պետության ու ժողովրդի կենսագործներության համար, հաշվի առնելով մերօրյա իրողությունները։ Պետք է նաև նկատի ունենալ, որ հնարավոր չէ բոլոր նման շփումների վերաբերյալ մանրամասներ ներկայացնել հասարակությանը, քանի որ ավելորդ հրապարակայնությունը երբեմն վնասում է գործընթացին ու սպասվող արդյունքներին։ Մի բան հստակ է, որ Արցախի իշխանությունները որևէ կարմիր գիծ չեն խախտում ու չեն խախտելու ադրբեջանական կողմի հետ նմանատիպ փոխշփումների ընթացքում,
հակառակը, դրանց միջոցով կարողացել ենք բազմաթիվ մեծ ու փոքր հիմնախնդիրներ լուծել և կանխել։ Մենք պատրաստ ենք լսելու ցանկացած քննադատություն, դրանից քաղելու դասեր ու խորհուրդներ, բայց երբեք չենք կարող անգործություն ցուցաբերել քննադատելու մտավախությունից ելնելով, դա քաղաքական իշխանության և պետական կառավարման տապալում կլինի։ Մենք իշխանություններս պետք է խիզախություն ցուցաբերենք և պատրաստական լինենք գործելու։ Կարևորն այն է, որ մեր որոշումների ու գործողությունների հիմքում բացառապես Արցախի ժողովրդի, Արցախի Հանրապետության շահն է։ Այդ շահը սպասարկելու համար մենք ստացել ենք պատասխանատվություն և ունենք բավարար կամք։ Ներքին կյանք։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Արցախում և դրա շուրջը ստեղծված իրավիճակը պարբերաբար ծնել է հրատապ պատասխաններ պահանջող հանրային կյանքին առնչվող հարցեր, առաջ բերելով նորանոր խնդիրներ։ Դրանց հրատապ արձագանքելու անհրաժեշտության պայմանավորված, երբեմն անհնարին է եղել հետևել այդ հարցերը կամ խնդիրները լուծելու դասական մեխանիզմներին և մեթոդներին։ Այդ է պատճառը, որ սեփական հողում սեփական ապագան կառուցելու անբեկանելի կամքով ապրող յուրաքանչյուր արցախցու մոտ հաճախ առաջանում են օբյեկտի մտահոգություններ պետական մարմինների կողմից, հանրության թիկունքում ազգային ու պետական շահին հակասող որոշումներ ընդունելու կասկածներ։ Մտահոգություններն ու կասկածները առավել խորանում են հատկապես այն ժամանակ, երբ դրանց սկսում են գումարվել ներքին ու արտաքին ուժերի կողմից, քաղաքական, ազնական և այլ շարժառիթներով զուգորդված տեղեկատվական կեղծ արշավներն ու հանրությանը մոլորեցնելու հաճախ հաջողված փորձերը։ Պետական կառավարման համակարգը իհարկե պետք է պատրաստ լինի դիմակայելու նաև նման մարտահրավերները և իր արդյունավետությամբ ու վստահելիությամբ ծառայի որպես հանրային կյանքի անվտանգության ու հուսալիության առանցքային երաշխավոր։ Բայց ցավոք պետք է ընդունենք, որ բազմաթիվ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով հաճախ արձանագրում են նաև թերություններ և այս կամ այն գործառույթի թերակատարման դեպքեր։ Այնուհանդերձ, բազմաթիվ սպասով ու անկանխատեսելի իրադարձությունների, վերահաս վտանգների ու դրանց հրատապ չեզոքացում պահանջող քայլերի արագ ձեռնարկման անհրաժեշտության պայմաններում փորձում եմ նաև պարբերաբար այցելություններ կազմակերպել Արցախի Հանրապետության տարբեր շրջաններ և համայնքներ, անկեղծ երկխոսությամբ ներկայացնել մեր հայրենակիցների մտահոգող հարցերի շուրջ մեր տեսակետները, հնարավոր զարգացումները, լուսում առաջարկներն ու քաջալորվող պնդումներ։ Բավարար է սա, իհարկե ոչ, բայց հանրային հետաքրքրությունը սահմաններ չունի և այն հաճախ կլանում է հարցերի այնպիսի շրջանակ, որոնց մասին բարձրաձայնելը կամ հրապարակելը սպառնալիք է ազգային անվտանգությանը, առնչում է պետական գաղտնիքների շարքին, վերջապես ուղիղ հակադրվում է մեր ներքին ու արտաքին քաղաքականության տակտիկական մոտեցումներին։ Բայց այս առումով ևս փորձում ենք առավելագույն չափով համբերատար լինել ըմբռնումով մոտենալով քննադատություններին։ Մեզ հաճախ քննադատում են, որ անվտանգային խնդիրների փոխարեն ավելի շատ զբաղված ենք սոցիալ-տնտեսական խնդիրների լուծմամբ։ Հավաստիացնում եմ, որ բոլոր ծրագրերը իրականացում են գիտակցության բարձր մակարդակով, բավարար ուշադրություն դարձնելու առաջին հերթին անվտանգային, այնուհետև սոցիալ-տնտեսական հարցերին։ Հարկ է գիտակցել, որ բնակարանային, ենթակառուցվածքային և այլ նմանատիպ սոցիալ-տնտեսական ծրագրերը կարևոր են ժողովրդի կենսագործնեության և կայուն ժողովրդագրական վիճակի համար բավարար պայմաններ ապահովելու տեսանկյունից, իսկ ժողովրդագրությունը Արցախը հայկական պահելու կարևորագույն ու երկարաժամկետ անվտանգային ուղղությունն է։ Այդ համատեքստում կարևոր է ընդգծել, որ հարյուրավոր տեղահանված զովազների և այլ շահառու ընտանիքների բնակարանային կարիքներն արդեն բավարարվել են,
Լայն թափով շարունակում է բնակարանաշինությունը։ Նախատեսում ենք մինչև 2025 թվականը բնակարանով ապահովել բոլոր կարիքավոր ընտանիքներին։ Բացի բնակարանաշինական ծրագրերից, իրականացրել ենք աննախադեպ ծավալի ճանապարհաշինություն և այլ ենթակառուցվածքային ծրագրեր։ Իսկ մինչև 2025 թվականը բոլոր բնակավայրերում ապահովելու ենք շուրջօրյա ջրամատակարարում և ճանապարհների ասֆալտապատում։ Իրականացնել և շարունակում ենք պատերազմից տուժած բազմաթիվ անձանց նյութական վնասների դիմաց աջակցություն տրամադրման աշխատանքները։ Տասնյակ հազարավոր անձիկ արդեն օգտվել են վարկային պարտավորությունների դիմաց ցուցաբերվող ֆինանսական աջակցությունից։ Մեծածավալ սոցիալական աջակցություն է ցուցաբերել և կցուցաբերվի շուրջ 40,000 տեղահանված անձանց։ Ինչ վերաբերում է պետական բյուջեին, ապա ընթացիկ տարվա բյուջեի ծախսային մասը նախատեսում են շուրջ 221 միլիարդ դրամ, որից միայն սոցիալական բնույթի ծախսերը 119 միլիարդ դրամ են, որը 5 միլիարդով ավելի է 2019 թվականի պետական բյուջեի ամբողջ ծախսային մասից։ Այս առումով հատկանշական է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հետպատերազմյան ժամանակահատվածում ցուցաբերված աննախադեպ աջակցությունը, որը միայն ընթացիկ տարում կազմում է 164 միլիարդ։ Կուզեի առանձնահատուկ նշել նաև ողջ հայության կողմից տրվող շարունակական աջակցությունն Արցախին, որի գլխավոր խողովակը Հայաստան համահայկական հիմնադրամն է իր մեծածավալ ծրագրերով։ Սոցիալ-տնտեսական բնույթի աջակցության իրականացված և նախատեսող ծրագրերը բազմաթիվ են, և նրանց գլխավոր նպատակը Արցախում կյանքի որոշակի կայուն ու բարենպաստ պայմաններ ապահովելն է։ Չէ՞ որ առանց այդ պայմանների հնարավոր չէ պատկերացնել բավարար ժողովրդագրական վիճակ, իսկ առանց բավարար բնակության հնարավոր չէ հասնել Արցախի նախընտրելի ապագային։ Հետպատերազմյան ժամանակահատվածում զգալի հաջողություններ ենք արձանագրել տնտեսության վերականգնման ուղղությամբ, մեկնարկել են որոշ խոշոր նախագծեր, մեծապես աճել են սեփական հարկային եկամուտները։ Նշեմ, որ 2022 թվականի բյուջեի սեփական եկամուտները կկազմեն ավելի քան 45 միլիարդ դրամ, որը զգալիորեն կգերազանցի 2017 թվականի ցուցանիշը և մոտ է 2018 թվականի ցուցանիշին, ինչը արտացոլում է տնտեսության ակտիվության դրական միտումները։ Այնուամենայնիվ, տնտեսության մեջ առկա են զգալի խնդիրներ, առաջնորդորեն ֆինանսական ռեսուրսների սուղության տեսքով, որը պատերազմի ուղիղ հետևանքներից է։ Այս առումով լրացուցիչ ջանքեր են գործադրում, որպեսզի տնտեսությունը կարողանա ավելի արագ բռնել զարգացման ուղին, խթանելով նաև փոքր իմիջին ձեռնարկատիրությունը։ Ինչ վերաբերում է հանրային միջոցների արդյունավետ ծախսմանը և կոռուպցիոն երևույթների կանխմանը, ապա թեև որոշակի առաջընթաց ունենք այդ դաշտում, սակայն տեղին եմ համարում նմանատիպ քննադատություններն ու դժգոհությունները։ Իմ հանրականի հիման վրա ազգային անվտանգության ծառայությունն ուժեղացրել է հակակոռուպցիոն ջանքերը, և շուտով արդյունքները շատ ավելի տեսանելի կլինեն հանրության համար։ Հնարավոր կոռուպցիոն երևույթների մասին տարբեր հրապարակային հաղորդումների և մտահոգությունների վերաբերյալ իրավապահ մարմինները պարբերաբար իրականացնում և իրականացնելու են ստուգումներ, և հանրությանը կներկայացնեն դրանց արդյունքները հանցավոր երևույթների բացահայտման դեպքում, ապահովելով օրենքով նախատեսված պատասխանատվության միջոցների պատշաճ կիրառումը։ Հետպատերազմյան իրողության մեջ գտնվող ցանկացած երկրում միշտ երկրորդ պլան են մղում կամ տուժում են այնպիսի արժեքներ, ինչպիսիք են իրավունքը, օրինականությունը, ժողովրդավարությունը, հասարակական անվտանգությունը։ Պատերազմական գործողությունների դադարեցումից անմիջապես հետո մենք կրկին լցվել ենք պետության սյուները ամրացնելու, օրենսդիր, գործադիր ու դատական իշխանության բնականոն գործունեությունը վերականգնելու գործին։ Ընդամենը մի քանի ամիս անց մենք կարողացանք որոշակի կայուն շրջան մտցնել հասարակական անվտանգային միջավայրը և հետզհետե այն ավելի բարելավել։
Բացարձակ հետքալ չեն կատարել Արցախի Հանրապետության սահմանադրությամբ երաշխավորված որևէ իրավունքի իրացման գործում։ Ավելին, ապահովել են հնարավոր բոլոր պայմանները դրանց անխոչընդոտ իրացման համար։ Ընդհանրապես չեն շեղվել ժողովրդավարության ընտրված ուղուց, ընտրելով այն որակապես բարելավելու և մեր ներհասարակական կյանքը դրան համահունչ կառուցելու ճանապարհը։ Թեև այդ ընթացքում մենք բազմաթիվ հարվածներ ենք ստացել, քննադատվել, արժանացել զրպարտանքի, բայց իրավացիորեն երբեք տուրք չենք տվել նման երևույթներին ու համառորեն ապացուցել ենք աշխարհին, որ Արցախում պետականությունը ամուր հիմքեր ունի, որոն ունակ է դիմակայելու և ապրելու այնպիսի արավիկներից հետո, որը կփլուզեր ժամանակակից շատ երկրներ։ Հավատացեք, պատերազմից հետո աշխարհին հետաքրքրող և ուշադրություն գրավող առաջնային հարցերից մեկը եղել է Արցախի որպես պետականության և պետական համակարգի հետակա գոյության ոտքի վրա կանգնելու հնարավորությունը, որի շուրջը գոյություն ունեցող այդ ու Ադրբեջանի ակտիվ քարոզչության արդյունքներում ձևավորված կասկածները մենք համոզիչ կերպով փարատել ենք։ Գիտակցելով պետական կառավարման համակարգում կուտակված հիմնախնդիրների ազդեցությունը մեր երկարաժամկետ պայքարի վրա, հավաստիացնում եմ, որ շարունակաբար ջանքեր են գործադրում հաղթահարելու այդ հիմնախնդիրները։ Այդ նպատակին ուղղված համանահդրական բարոփոխումների մեկնարկած գործընթացը և կարծում եմ, առաջկա ամիսներին կկարողանան կյանքի կոչել այն, հաշվի առնելով մեր արդյունք ճարացած կարճաժամկետ ու երկարաժամկետ մարտահրավերներն ու Արցախի ներքին և արտաքին առանձնահատկությունները։ Գուզեի շեշտադրել նաև, որ նախատեսում եմ առաջիկայում կարևոր կադրային և ինստիտուցիոնալ փոփոխություններ կատարել պետական կառավարման համակարգում և սկզբունքային քաղաքական հարցերի շուրջ հանրության հետ երկկողմանի կապի ապահովման մեխանիզմներում։ Արդեն մեկնարկել են նախագահային կիցանրային խորհրդի ձևավորման աշխատանքները, որը լրացուցիչ հարթակ է դառնալու հանրության հուզող հարցերը վերհանելու և դրանց անդրադառնալու համար։ Այդ և այլ հնարավոր մեխանիզմները պետք է կիրառենք նաև բարձրացնելու պետական մարմինների գործնեության հանդեպ հանրային վերահսկողության արդյունավետության մակարդակը։ Ուզում եմ ընդգծել այդ առումով իմ գլխավոր որոշումներից մեկը՝ նախագահին կից ձևավորելու քաղաքական խորհուրդ, որում կհրավիրեմ Արցախի քաղաքական համակարգի բոլոր հիմնական դերակատարներին, նախկին նախագահներից ու այդ առանցքային պաշտոնատար անձանցից մինչև խորհրդարանական ու արտախորհրդարանական քաղաքական ուժերի ղեկավարներ։ Հաշվի առնելով, որ Արցախը կանգնած է ճակատագրական մարտահրավերների, գործընթացների ու որոշումների առջև, քաղաքական խորհուրդը կդառնա բոլոր հիմնական արտաքին ու ներքին քաղաքական հարցերի քննարկման, անելիքների հստակեցման ու բաշխման հարթակ, ապահովելով միասնական ու ներառական միջավայր բոլոր հիմնական քաղաքական ներկայացուցչական խմբերի ու փորձառու դերակատարների համար։ Հարգելի հայնակիցներ, մենք շարունակելու ենք հավատարիմ մնալ մեր կողմից որդեգրված, մեր հազարավոր քաջորդիների արյան գնով կերտված ու մեզ փոխանցված պետականության սյուներն ամրացնելու, Արցախի ժողովրդի անվտանգությունն ու ինքնորոշման իրավունքը պաշտպանելու, Արցախի Հանրապետության սահմանադրության պետականապահպան և մարտահրավերներին դեմագրավելու իրավահնարավորությունները կատարելագործելու, պետական իշխանության բնականոն գործնեության անխափան ընթացքն ապահովելու քաղաքականությանը։ Այո, Արցախն ու ողջ հայ ժողովուրդը այժմ լուրջ համախմբման ու միասնականության կարիք ունի։ Եվ ես ներդնելու եմ առավելագույն ջանքերս այդ համախմբումը կյանքի կոչելու համար, անկախ մեր մեջ առկա տարաձայնություններից, անցյալի փորձից ու այլ տարբերություններից։ Վստահ եմ, որ բոլորի ներուժի պատշաճ օգտագործման միջոցով մենք կկարողանանք պատվով հաղթահարել մեր հայրենիքի պատմության այս ճակատագրական փուլը։ Հույս ու հավատ, կամք ու մղում, ջանք ու եռանդ բոլորիս։